Ողջույն, դուք դիտում եք Fit Time-ը։ Դա նշանակում է, որ հետևելով մեր մասնակիցների բարի բուն իմաստով քրտնաջան աշխատանքին, դուք էլ կոգևորվեք եւ կհասնեք ձեր իսկ ցանկացած արդյունքին մեր մասնագետների օգնությամբ։ Իրինան, Արամը եւ Լենդը արդեն մարզվել են մեր գլխավոր հովանավոր Hills մարզահամալիրում։ Եկեք տեսնենք, թե ինչ դժվարություններ են ունեցել նրանք։ Ապրես, քշտապում։ Երկու։ Արա, ավելի լավ։ Կանգնի։ 10-ից 12 հատ։ 10, լոր։ 11, հիշում ես 12-ը։ Հիշում կպնում ես տեղ։ Մոլոդեց, գնա։ Մոլոդեց։ Եխելո։ Գնա։ Իա։ Բացվի նաև Hills Spa կենտրոնը, որտեղ կլինի աղի սենյակ, շարկով, ներսումներ, շոգեբաղնիկ, մարմնի խնամքի տարատեսակ ծառայություններ։ Hills Beauty Center-ում մենք ունենք նաև նորարարական մի սարք, որն ապահովում է այդքան բաղձալի լոկալնի արեցումը կրիոլիպոլիզի միջոցով։ Ծանոթացանք մեր գլխավոր հովանավոր Hills մարզահամալիրի հնարավորություններին։ Մնում է միայն սկսել պարապմունքները։ Շատերն առողջ ապրելակերպը ասոցացնում են զրկանքների հետ, սակայն հակառակն է։ Առողջ ապրելակերպը բարելավում է ինքնազգացողությունը եւ կյանքի որակը։ Հաճախ հղի կանանց խորհուրդ են տալիս սպորտով չզբաղվել, լինել հանգիստ եւ քիչ շարժվել։ Հայ-ամերիկյան առողջության կենտրոնի մասնագետ Շաքի Արշավիրովնայի հետ այսօր կխոսենք հղիություն եւ սպորտ թեմայով։ Եթե ունեք հարցեր մեր մասնագետներին, կարող եք գրել մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերին, ինչպես նաեւ հետեւել մեզ մեր YouTube-յան ալիքով։Հղիությունը կնոջ կյանքի ամենալավ շրջաններից մեկն է համարվում, որը կինը պետք է վայելի։ Սիրելի աղջիկներին հաճախ հարցնում եք, արդյոք կարելի է սպորտով զբաղվել հղիության ընթացքում։ Նախ ասեմ, որ եթե կյանքում սպորտով չեք զբաղվել, հղիության ընթացքում խորհուրդ չեմ տա սկսեք զբաղվել սպորտով։ Առհասարակ կինը իմանում է հղիության մասին 4-ից 5-րդ չափաթի ընթացքում։ Սիրելի աղջիկներ, իմանալուն պես ձեզ խորհուրդ եմ տալիս դադարեցնել բոլոր ֆիզիկական ծանրաբեռնվածությունները։ Երկրորդ երամսյակում միայն ձեր գինեկոլոգի թույլտվությամբ արդեն կարելի է զբաղվել թեթև սպորտով։ Յոգա, պիլատես կամ ակվա աերոբիկա։ Սիրելի աղջիկներ, երրորդ երամսյակում արդեն եւս պակաս է ստանում ենք ծանրաբեռնվածությունը։ Այս ժամանակ խորհուրդ է տրվում զբաղվել միայն յոգայով, քանի որ արդեն պտուղը չափերով մեծ է, ձեր փորը ծանրացած է, բնականաբար ձեզ դժվար է ֆիզիկական բեռնվածության ենթարկել։ Այս ժամանակ խորհուրդ է տրվում ավելի շատ զբոսնել, մոտ 40 րոպե խորհուրդ է տրվում զբոսնել այգում, քանի որ 40 րոպե անց նոր պտղի մոտ սկսվում է թթվասնի յուրացումը։ Սիրելի հղիներ, եղեք առողջ եւ եղեք ուշադիր ձեր առողջության նկատմամբ։ Եկակ։ Լմաթը զարթնեցի։ Ո՞նց է։ Լավա, հարաբերական է, ավելի մանրամասը։ Ո՞նց ես։ Ո՞նց տեսնում եմ բռնված եք։ Ես ձեզ զգուշացրել էի դրա մասին։ Չի նշանակում, որ այսօրվա մարզումը դրա պատճառով պետքա դուժի։ Հեսա կսկսենք տականալ, Արիան Պրիտոկը կգնա մկանների մեջ, այդ կատնաթթուն կհանի։ Ասացես ո՞րն է։ Բռնվածությունը թուլանալու է։ Բարի։ Դու ո՞նց ես, տղա։
Ժպիտիցը տեսնում եմ։ Ոպոչ դու ո՞նց ես։ Առաջին մարզման օրը թվում էր, թե ամեն ինչ շատ հեշտ էր, բայց իրականում այդքան էլ հեշտ չի, ինչքան թվում է։ Հենց հաջորդ օրը ամբողջ մարմինս բռնվել էր, ոտքերից սկսած մինչև այս հատվածները, չգիտեմ, ոչ մի բան չէի կարողանում անել, քնելուց չէի կարողանում ձախ ու աջ անել, մի խոսքով ահավոր էր, ոչ մեկին չեմ ցանկանում։ Չէ, իրականում այս ցավը նույնիսկ հաճույքը պատճառում, որովհետև դու զգում ես, որ արդյունքի ես ինչ-որ հասել, եթե արդյունքը չերևա, դու արդեն, այսինքն եթե չցավան մկանեց, այսինքն ոչ մի բան չես արել, անիմաստ ես մարզվել։ Այսօր տեսնենք, այսօր չեմ պատկերացնում ոնց եմ ես ցավերով պարապելու, բայց գիտեմ, որ իմ տրեներ Լևոնին դա չի հետարգրելու, դրա համար որ սպասենք, որ ինչ պետք է լինի։ Նախ ուզում եմ ասել, որ առաջին մարզման օրից հետո ինձ շատ ուժեղ եմ զգում, բայց դա մինչև երկրորդ առավոտն էր, որովհետև երբ որ արթնացա ու հասկացա, որ չեմ կարողանում շարժվել, ինձ մի քիչ թույլ սկսեցի զգալը, անպաշտպան նույնիսկ։ Եկել եմ մարտական տրամադրվածությամբ, բայց չգիտեմ, կստացվի թե ոչ։ Քանի որ այսօր արդեն երկրորդ մարզումն է, Իրինայի համար մի քիչ ավելի բարդ է լինելու, բացատրեմ ինչու։ Անելու են գոտկատեղից վերև, այսինքն այն մկանները, որը որ դու սովորաբար չես օգտագործում։ Տղայական, ճակերտավոր վարժություններ, բայց որը իրականում քեզ շատ ու շատ պետք է։ Բարի, Իրինայի եթե սա տղեք, կսկսենք առանձին աշխատել, իսկ դուք երկուսդ այսօր անելու եք ոտ, դժվարությամբ եք նստելու, դժվարությամբ եք կանգնելու, դժվարությամբ եք գնալու տուալետ։ Իրինա, իրանք ընդամենը 2.5 կիլո են բռնում ես, սկսում ենք ուսագոտուտ վարժություններից, ինքը մեր համար հանդիսանալու է միաժամանակ համ տաքանալ որպես, քանի որ մեծ թվաքանակ ենք անելու, համ որպես լիարժեք վարժություն։ Պատկերացնում ես կողքդ մի հատ վատ մարդա կանգնած, ում չես սիրում, ու դու արմունկով պետք է հարվածես, այսինքն անում ես, հա, նա թելեպորտի մի ձեռքով, մի քիչ դեպի առաջ, ահա, դա հիմա նույնը երկու ձեռքով, մի քիչ ավելի բարձր, ալելույա։ Տանջվել է, այդպես դեմքն ինչ ունի լա։ Կարում ես։ Դանդաղ։ Դանդաղի չի այդ են։ Սա գնաց։ 5 հատ, 5 հատ, 5 հատ, սուս, գնաց, 5 հատ, 1, քեզ նայ, աշկետ մի փակ 2, շնչի, հավատում եմ, 3, 4, ապրես, ըհը, սա։ Ամենադժվարը ինձ թվում է, որ գանտելներով սենց էի անում, որովհետև ճիշտ է, թեթև քաշային գանտելներ էին, ուղղակի իմ համար շատ դժվար էր։ Չգիտեմ ինչից էր, երևի շարժումից էր։ Ճշեր, հիմա այս վարժությունը առաջին օրը կարող է կողքից նկատածնեք, ոնց էին Իրինայի հետ անում։ Լիպիդներ կոչված են։ Ցույց եմ տալիս մի անգամ, մեջքը ուղիղ, փորձեք հիշեք։ Ուղիղ գնացինք, մեջքը ուղիղ, սինխրոն ենք անում, երկուսը թե համարյա նույն հասակ եք, պիտի որ քայլերի լայն լինելը օքեյ լինի, գնացինք, թեկուս, մի դմպա, 2, հավասար, 3, ահա, կարակ դաշտ ձեր բռնենք, ռոմանտիկ գնակ, կատակ եմ անում այդ տղա ձեռները թողեցի։ Ինձ համար ամենադժվարը այսօրվա պարապմունքի մեջ վիպտներ, հայերեն ճշտնացած չգիտեմ, այն որ ցենց գնում ենք առաջ։ Աբրի ախպերս։ Ահա։ Այս ուրիշ հավասար։ Այսօր շատ դժվար վարժություններ արեցինք, նամանավան վիպտ է, որը ստիպում էր համ ուղիղ մեջք պահել, համ բավական խորը կքանստումներ անել։ Մնացել է մի հատ։ Դավայ։ Արագացրու։ Ժամանակը տանցավ, Իրինա, բռնի։ Պտտվի, պտտվի։ Պիկունքի հետ, գնաց։ Գնաց։ Ապրես։ Տեմպը մի քիչ ավելի լայն, ավելի լայն, այդտեղ։ Միացելը, շնչի։ Ին արմատ։ Քեզ նայ։ Ստոպ։ Գնաց։ Քանի որ առաջինից հետո Իրինայի ոտքերը բավականին բռնված էին, ինչը որ նորմալ է։ Մենք այսօր աշխատեցինք
վերևի հատվածի վրա։ Այսպեսի մի նոր բան եմ ուզում ասեմ, շատ աղջիկներ եւ կանայք ի սկզբանե գալով մարզասրահ ու նույնիսկ դիմելով մասնագետին, սենց մի կետի վրա հատուկ շեշտադրում են անում, մասնավորապես որ չեմ ուզում, հենց իրենց խոսքերով ասեմ, չեմ ուզում մուսկուլներ ունենամ, սենց տղուպես դառնամ եւ այլը։ Հարգելի կանայք եւ աղջիկներ, դա ֆիզիկապես անհնար է, եթե դուք ճունեք իծնե հորմոնալ դիսբալանս կամ ձերբերովի ինչու ոչ։ Ասածս որն է, հիմա ինչքան էլ որ Իրինա հետ մենք աշխատում ենք վերևի հատվածի վրա, դա չի նշանակում, որ Իրինան հնարավոր է մկանոտի եւ այլը։ Ինչու՞, քանի որ իր հորմոնալ ֆոնը շատ ճիշտ կանացի հորմոնալ ֆոնա։ Ունեք մի ռոպե ժամանակ, այո։ Ջուր խմելու հետ շուտ Ջուր խմելու։ Ուրեմն ասեմ, ինչի համար է շատ կարևոր ջուրը բավականաչափ խմելու հենց անմիջապես մարզման ժամանակ։ Ընդհանրապես հիշեք, առհասարակ, եթե օրգանիզմը, այսպես ասած, abysmal-ի, այսինքն ջրազրկված վիճակում է, իրա թե աշխատունակությունը, թե ուժային ունակությունները եւ մտավոր նույնիսկ ընկնում են 10-20% կախված տվյալ ինդիվիդումի, այսինքն մարդու գենետիկական առանձնահատկությունների, թե ճար պայրելուց, թե մկանային որակյալ զանգված կուտակելուց, եթե մարդը բավականաչափ հեղուկ H2O մասնավորապես ջուր չի օգտագործում, տվյալ պրոցեսը դանդաղում է։ Ջուր խմելը պարտադիր է մարզման ժամանակ։ Գծեր է նրա համար, որ դու ճիշտ ձեռքերը դնես հավասարաչափ։ Դրեցիր, ֆիքսեցիր, անցար տակը։ Հիմա ես դրել եմ քո հասակի համար, ես քեզնից կոլոտ եմ, բայց պատկերացրու, մյուս ոտքը տակը, վերցրեցիր, եկար հետ, երկու քայլ, ուսերի լայնության, ոտնաթաթերը դեպի դուս, ամենակարևորը, այնքան ես նստում, մինչև հայլու մեջ տուտուզը տեսնես, լրիվ լուրջ, հակառակ դեպքում ինքը բավականաչափ խորը չի, սա է, մեջքը ուղիղ, իջար, տեսար, նույն տրայեկտորիայով բարձրացար, սա է, ֆը, մեջքը չես կորացնում, գնացինք, խորը, դու խոր, հետը տամ, ապրե, ինքնուրույն կարասոն ես, դավայ, երկու, շնչի, բերանը օգտագործի, երեք, խորը, ավելի խորը, պահել եմ, դու խոր, այդտենց, Լենդի պատրաստակամությունն ու ենտուզիազմը նույն ինքը շատ-շատ բարձր արտակի վրա, ինչը ահավոր դուրս գալիս է իրականում, մնում է այդ ամենը ինքը շարունակի պահել նույն ոգով։ Ուսանք այդպես էլ տեղի կունենա, շատ հումորով տղայա, բայց մարզումների ընթացքում շատ լուրջ կեցված կա ընդունում, ինչը նորից իմ դուրը շատ գալիս է, այնպես որ Լենդ մալաջեց, բայց երես չառնես։ Կանիստից հետո Խառագլուխ մկանը։ Մինչև վերջ բացում, կծկում, պահում ես, գնաց։ Պահի։ Շունչդ մի պահի, դա անդախ թող։ Չնչի։ Գնաց, 20 հատ ուզում եմ, 3, 7, 8, հը, դու հաշվի։ Խառագլուխ մկանի համար է։ Կնքանիստից հետո կարևոր է, որ այս խառագլուխ մկանը դաբիվացիան ենք, այսինքն սպանենք իրան վերջնականապես, մկանային աճը հենց այդպես է տեղի ունենում, միկրոտրավմաներ են հասցվում, հետո վերականգնվում են, ուշադրություն մի դարձրա, մալաջեց, ոտքերը տակից անի, հեշտ վարժություն որպես այդպիսին չեմ կարծում, որ կար, բոլորն են իրանց դժվարությունը ունեին, բավական հետաքրքիր պարապմունք էր այսօր, տեսնենք ինչ կլինի հետո, ոտքերս լրիվ չկան, շատ լավ է, արմուկներդ մի քիչ ավելի հետ, դու պետք է կենտրոնանաս, որ թիակները լավ կծկես, մալաջես, թե տեմպ ավելացրա, շատ լավ է, շարունակի, շարունակի։ Ամենահեշտը երևի մեջքի վարժությունն էր, որ վերևից վերցնում էի սենց էի անում, չգիտեմ, կամ սխալ եմ արել հեշտ արել, բայց երևի Լևոնը հետևելը ճիշտ արածել է, էլի։ Հանգիստդ մաքսիմում մի ռոպե ջուրդ խմեցիր, անում ենք եւս 3 անգամ, առաջին ոտքի մարզմանը ավելի քան բավական է 3 մոտեցումը, եթե չստացվի ես կօգնեմ, բարի, արդարա, Արամ ջան, ինչքան լավն ես դու, ոչ մի բաց թողում, պատրաստական, այն ոնց են ռոբոտին բանանում, այն ոնց են կիբրգին ծրագրավորում, հենց այդպես ծրագրավորած
Նապրալոմ շատ լավ բնավորության գիծ է իրականում, խստորեն հետևում է ցուցումներին, ինչը ուղղակի չի կարա արդյունք չտա։ Սա նման է, շարունակում ես, 20-ը, առաջին մոտեցումը 20-ը, 4, 5, դեմ ավելացնում, 7, ապրես, կարմրեց, 8, քանի որ իրանք մաքսիմալ էսօր հոգնած են, որովհետև ոտքի մարզումը ինքը կոնկրետ քամում է, ցանկացած մարդու կապքի ես կսնակես, թե ավելի զարգացած և թեկուզ և պրոֆեսիոնալ ատլետ։ Իրանք անելու են այս կարդիոտեսակը որպես կուլմինացիա, ոտքերը վերջնականապես քամելու համար, դա տևելու է 10 րոպե, որտև լենդին ընդհանրապես հակացուցված է, իսկ մեր սիրելի Արամը ունի փոքրինչ խնդիր ոտքի հետ, ոտքին ծանրաբեռնելուց հետո 10 րոպեն ինձ թվում է ինքը կարա դիմանա, այնպես որ իրանք խուսափել չեն կարա, մարզումը պետք է լինի լի արժեք։ Նամ ես, մեշկտ ուղիղ պայի, իրականում շատ գոհ եմ բոլորից հետ, անկախ նրանից, որ նվնվում էինք, հետաքրքրասիրություն էինք ծուցաբերում, կամ չապից ավել մեծամիտ էինք, ամեն ինչ ստացվեց, ժողովուրդ, կետարկետ պապանում եք սննդակարգը, ջուրը խմում ենք բավականաչափ, ոնց պայմանավորվել ենք, իդեպ բոլորիտ վերաբերվում, այսքանը, հանդիպում ենք հաջորդ պարապունքին, բաբայ։ Մարզումային երկրորդ օրը ավարտվեց, ինչպես նշեց մարզիչը, չենք մոռանում սննդակարգի մասին, առողջ սնունդ մասնագիտական թիմը մեր մասնակիցների համար մշակել է անհատական սննդակարգ, իսկ հեռուստադիտողների համար բաղադրատոմս, առողջ բաղադրատոմս, որը ցածր յուղանությամբ պրեզիդենտ կատնաշորով է պատրաստված։ Առողջ սնունդը առաջարկում է մի բաղադրատոմս ծաղկակաղամբը կատնաշորով և ընկույզով։ Ծաղկակաղամբը հանդիսանում է վիտամինների և միներալների մի մեծ աղբյուր, ունենալով ընդամենը 30 կալորիա։ Սպիտակուցների քանակը ծաղկակաղամբում 1.5-ից 2 անգամ գերակշռում է սովորական կաղամբինը, իսկ ասկորբինաթթվի, այսինքն վիտամին C-ի քանակը 2-ից 3 անգամ շատ է։ Պարունակում է նատրիումի, կալցիումի, կալիումի, մագնեզիումի, ֆոսֆորի մեծ քանակություն։ Կոնկրետ այս աղցանում մենք ծաղկակաղամբը համադրել ենք կատնաշորի և ընկույզի հետ։ Ընկույզը, չնայած նրա, որ շատ ճարպեր է պարունակում, օգնում է նվազեցնել արյան մեջ խոլեստերինի քանակը, աթերոսկլերոզի, ավիտամինոզների և երկար դիֆիցիտային անեմիաների ժամանակ ցուցված է։ Օգտակար է նաև ընկույզը օգտագործել լյարդի խնդիր ունեցող մարդկանց համար, նյութափոխանակության խանգարումներ ունեցող մարդկանց համար։ Հերթական անգամ ձեզ կուղորդեմ, թե ինչպես փորձել 1 րոպեվա ընթացքում մաքսիմալ արդյունք ստանալ մարմնի սեփական քաշով։ Ինչպես տեսնում եք, փորձում ենք 90 աստիճանի տակ հնարավորինս ստատիկ պահպանել մարմնի դիրքը, ինչի համար շատ կարևոր է ամբողջ պրոցեսի ընթացքում վարժության մկանային կծկումները լինեն անդադար, այսինքն չթուլացվեն խիտ, որպեսզի հասնենք այդ այրման զգացողությանը, ինչու, որովհետև այրման զգացողության հետ համընթաց տեղի է ունենում մեր բոլորիս կողմից սիրած սոմատրոպինի արտադրությունը, աճման հորմոնի արտադրությունը, ու շատերը երևի չեն իմանա, ասեմ, որ այն բազմաֆունկցիոնալ է, այրում է միաժամանակ ճարպ, մկանային զանգված կուտակելով, այլ չեմ խոսում նրա մնացած օգտակար հատկությունների մասին։ Իսկ երկրորդ վարժությունը անմիջապես առաջինից հետո, այսենց ստատիկ փորձում ենք մարմինը պահպանել գոնե 1 րոպե։ 1 րոպեն պահպանելուց հետո հանգստանում ենք 40-ից 50 վայրկյան մաքսիմում, նորից կրկնում ենք այդ ամեն ինչը 3 անգամ։ Բավականաչափ տաքանալուց հետո իջնում ենք թաթերի վրա, փորձում ենք տազը, նստատեղը և գոտկատեղը կտրել հատակից, իսկ ինչու 1 ոտնաթաթի վրա, այսպես ասած էֆեկտը կրկնապատկվում է, եթե ոչ եռապատկվում։ Փորձում ենք ամեն ոտքի վրա անել 10-ից 15 անգամ։ Օգնատությունն ու մկանային բռնվածությունը մեր մասնակիցներին չեն խանգարում հասնել իրենց նպատակին։ Շարունակեք հետևել արդյունքներին մեր FitTime սոցիալական էջերում։ Կհանդիպենք։